Արժանինքների մասով նախ դատական օրենսգիր սահմանադրական օրենքում հստակ նշված են այն չափանիշները, որոնք նախատեսված են դատային նախագահի թեկնածուների համար, խոսքը 121-րդ հոդվածի մասն է դատական օրենսգիր սահմանադրական օրենքում, որտեղ կա որոշակի չափանիշներ, դրա գնահատմամբ բարձրագույն դատական խորհուրդը բաց քվեարկությամբ, բայց դեռ դատական նիստում որոշում է կայացնում թեկնածուին հանրապետության նախագահին առաջարկելու վերաբերյալ ձայների մեծամասնություն ստացած։ Թե բարձրագույն դատական խորհուրդը ինչ հանգամանքներով պայմանավորված նման որոշում կայացրել, իհարկե ձեր ԱԱԾ տնօրենի հետ ձեր կապերն են օգնել, որ դուք Երևան քաղաքի դատարանի նախագահ։ Բնականաբար նման հանգամանքը չի կարող հիմք հանդիսանալ նշված որոշման կայացման համար, ասեցի ԱԱԾ տնօրենի հետ Պարոն Սիմոնյանի հետ մտերմություն կա դեռևս այն ժամանակատվից, երբ որ պարոն Սիմոնյանը եւ ես ոչ ես դատավոր, ոչ պարոն Սիմոնյանը ԱԱԾ տնօրեն 10 եւ ավել տարի մտերմություն։ Այսպես ասեմ, չեմ պատրաստվում որոշակի ժամանակավոր որոշակի երևույթների համար, խոսքը պաշտոնի մասին է, ընկերներից հրաժարվել, բնականաբար շփումներ կան, բայց այդ շփումները Պարոն Սիմոնյանը համարվում է ազգային անվտանգության ծառայության տնօրենի հետ բազմաթիվ լուրեր կան, ասում են համարվում է ԱԱԾ տնօրենը, բայց ողջ դատական համակարգը ինքն է կուրացիա անում։ Հիմա դուք նաև հաստատում եք, որ կան այդ կապերը, դեռևս 10 տարի է այդ կապերը եղել են, եւ ըստ էության բավականին երիտասարդ տարիքում նշանակվում եք Երևան քաղաքի դատարանի նախագահ։ Նաև օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնելու միջնորդությունները ձեզ վստահվեցին, բան չի, երբ 27-ամյա եք, չէ, 28 թող։ դեռևս 3 տարի առաջ։ Հա, այսինքն այդ տարիքում ձեզ վստահվեց նաև դա ԱԱԾ տնօրենի հետ կապ, ձեր հոր պաշտոնավարումը ԴԽ-ում, ձեր հոր, այսինքն Այս կապերը հուշման չեն արել, համարեն են Պարոն Չիչոյանը ինքան լավ գիտելիքներ ունի ու արդյունքում գիտելիքներ ասում են կասկածի Ինչ պատասխան եք ակնկալում, դուք ինձանից թողեք ձեր հարցերի պատասխանը։ Եվ Երևանի դատարանում ձեզնից ավելի փորձառու, բազմամյա փորձ ունեցող դատավորներ կային, կարծում եմ նաև արժանի, ես չեմ ասում դուք արժանի չեք եկեք այդ, այսինքն ոնց ստացվեց, որ դուք ընտրվեցիք։ Հիմա որ թողեք ձեր հարցերին կպատասխանեմ։ Նախ նշանակման հետ կապված առասարակ դուք գիտեք բոլորդ էլ, որ կա որոշակի չափանիշներ դատավորի նշանակման համար, խոսքը նույնիսկ նվազագույն տարիքային շեմի մասին է։ Հիմա եթե օրենսդիրը սահմանել է որոշակի տարիքային շեմ, այդ շեմը ես բավարարել եմ, բնականաբար իրավական բոլոր ընթացակարգերով նշանակվել եմ։ Ինչ վերաբերում է արժանիներին կամ ոչ արժանիներին, կրկին ասում եմ, որ որոշել է բարձրագույն դատական խորհուրդը, բնականաբար ձեր հարցերի հասցեատերը բարձրագույն դատական խորհուրդն է, ոչ թե ես, կոռեկտ չեմ համարում նաև մեկնաբանել վերջին խորհրդի գործողությունները։ Միջազգային կառույցները բոլորը գնահատական են տալիս, որ այսօր դատական համակարգը ամբողջությամբ քաղաքականացված է, անկախ չէ։ Ինչ ունեք, դուք այս մասը ունեք ձեր գնահատականը։ Ճիշտն ասած չեմ լսել նման գնահատականներ, չգիտեմ որտեղից եք այդ մեջբերումները իրականացնում։ Հակապաստարկն այն է, որ օրենքի օրինական ուժերով մնացած դատական ակտերն են, եթե նմանատիպ իհարկե գործեր եղել են մամուլի համար, որոնք որ կարող են ինչ-որ քաղաքական ենթատեքստեր ունենալ, այսպես ասած, բայց կոնկրետ գործերով իհարկե ի վերջո Դավիթ Համբարձումյանին բան տուղարկելու համար, նրան այսպես ասած բան տուղարկող դատավորն եք եղել, նաև դուք այն դատավորն եք, որը ընդդիմադիրներին կալանքի միջնորդությունները ձեռքով մակագրել եք Մասիս Մելքոնյանին։ Ինչու եք այդ որ միջնորդությունը մակագրում ասում եք։ Օրինակ, ես հիշում եմ Սրբազանների կալանքի միջնորդությունը Մասիս Մելքոնյանին։ Բայց նաև եղել է որ չի մակագրվել, չէ՞։ Ընդդիմադիր հայաստանությամբ քաղաքական ներկերանգ ունեցող գործերով, պարոն Չիչոյան, մակագրվել է Մասիս Մելքոնյանին։ Ավանի նստավարում բացի նրանից այլ դատավոր կա։ Իհարկե կան, մակագրվել են բոլորին, նաև այլ նստավարերի դատավորների, եթե նկատել եք կախված կալանքի քանակներից, ծավալից հերթապահության են ներգրավում նաև այլ նստավարերի դատավորներ, մակագրություն իրականացում է հավասարաչափ եւ դատական օրենսգիր սահմանադրական օրենքով նախատեսված ընթացակարգով, խոսքը այբնական կարգով։ Բայց հերթով էլի հարցերը ժողովուրդ։ Բոլոր դատարանները դառնում են հերթապահի հատկապահ։ Այս բանի դրությամբ եւս 3 իմ կողմից հրաման է արձակվել բոլոր դատարանները հերթապահության ներգրավելու հետ կախված քանակից կալանքի միջնորդությունները եւ կախված նաեւ նստավայրի հերթապահ դատավորների քանակից, եթե քիչ են լինում, բնականաբար պետք է ֆիզիկապես նաեւ հասցնեն։ Որ հենց միակ
քաղաքական գործալինում բոլոր դատարանները դառնում են հերթապահ, դա զուգադիպ։ Նայեք, ինչն է խնդիրը, վերջերս այնքան շատ է միջնորդությունները կալանքի, որ գրեթե ամեն շաբաթ բոլոր դատարանները ներգրավում են հերթապահ, այսինքն այնպես չի, որ դա այդպես հենց պիտի, այսպես ասած, որոշակի հնչեղություն ունեցող գործներին նոր ներգրավեն, այս պայդրությամբ եւս ներգրաված են դատարանները։ Պարզապես ձեր խոսքերը արժանահավատ չեն այնքանով ներողություն գնահատականի ճակերտավոր, որովհետև աղմկահարույց գործերով ինչպես գործընկերներս նշեցին, կամ Կարեն Ֆարխոյանն է, կամ Մասիս Մելքոնյանն է, հարցը դրանում է կանում, ինչպես է ստացվում, որ ընդդիմադիր հայացքներ ունեցող անձանց կալանքի միջնորդությունը կամ Կարեն Ֆարխոյանն է քննում, կամ Մասիս Մելքոնյան, դուք նշում եք այլ անձանց էլ է մակագրվում, քանի որ կալանքները շատ են, բայց աղմկահարույց գործերով այս երկու դատավորներն են։ Ես չեմ կիսում ձեր կարծիքի իհարկե, ձեր դիրքորոշումը, նախ չգիտեմ աղմկահարույց ինչ չափանիշով է գնահատում, որն է աղմկահարույց, որը չէ, եթե օրինակ, չգիտեմ, մամուլով շատ է խոսում, դա աղմկահարույց է, քիչ խոսվող։ Մի րոպե, եթե պիտի հարցը չլսեք, էլ չպատասխանեմ ձեր հարցերին։ Բայց նման երկի երևույթ չկա բացարձակապես, բոլորին է մակագրվում է, բոլորն է լսում են, որոշները մերժվում են, որոշները բավարարվում են, այնպես չի, որ միայն որոշակի խումբ դատարաններին է նման միջնորդներ մակագրվում, դրանք այդ կարգերը բոլորը պահվում են իրականում։ Աղմկահարույցը նրանով է, որ մասնավորապես փաստաբանները նշում են, որ մեղադրանքները, որոնք առաջադրվում են քննչական կոմիտեի կողմից եւ այնուհետեւ կալանքի են տարվում քաղաքացիները, արդեն դատարանում սկսվում են փուլ գալ այդ գործերը։ Մեկին վերագրվում էր ահաբեկչություն, այդ ահաբեկչության հոդվածի տակ ինչեր էին դրել, դրանք իրականությանը չի համապատասխանում։ Ձայնագրությունն է մոնտաժված։ Քանի որ դուք լրագրող եք, ես դատավոր, ես որպես դատավոր այդ հարցերին կարող եմ միայն պատասխան տալ, կոնկրետ դատական ակտով, իսկ գործի փուլ գալը ձեր ասած ձեր ճակերտներում փուլ գալը կարող է բացարձակապես լինել, երբ որ գործով արդարացման դատավճիռ կայացվի։ Դրանով պայմանավորված ես բնականաբար չեմ կարող կիսել ձեր կարծիքը, որովհետև գործը չի կարող փուլ գալ, գործը կարող է արդարանալ, գործով մեղադրանքը ներկայացված կարող է չհաստատվել անձը արդարանել կամ հաստատվել դատապարտվել։